Բարև ձեզ, News AM-ի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, ես Կայանե Ալեքսանյանն եմ։ Դիմադրություն շարժումը այսօր նույնպես անհնազանդության ակցիաներ է արել պետական հաստատությունների մոտ։ Շարժման մասնակիցները նախ երթով գնացել են կառավարության երկրորդ մասնաշենք, որտեղ տեղակայված են 4 նախարարություններ՝ արտաքին գործերի, կրթության, բարձր տեխնոլոգիաների և արդարադատության։ Նախորդի սցենարով այստեղ նույնպես նախարարներից ոչ մեկը պատգամավորներին չի ընդունել։ Ի տարբերություն 3 կառավարական 3-րդ մասնաշենքի առջև տեղի ունեցած անհնազանդության ակցիայի, այսօրվա ակցիան անցել է խաղաղ։ Շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ իրենք շենքը չեն շրջափակելու, իրենց նպատակը միայն նախարարների հետ զրուցելն է և Արցախի կարգավիճակի վերաբերյալ նրանց դիրքորոշումը պարզել է։ Որոշ ժամանակ երկրորդ մասնաշենքի մոտ ակցիա իրականացնելուց հետո ցուցարարները շարժվել են դեպի Երևանի պետական համալսարան, որտեղ նրանց արդեն սպասում էին մեծ թվով ոստիկաններ։ Այստեղ էլ Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ իրենք հանգիստ կարող էին ներխուժել շենք, ինչպես դա 2008-ին անում էր Նիկոլ Փաշինյանը, սակայն այդ քայլին չեն գնա և հույս ունեն, որ մայր բուհի ղեկավարությունը կընդունի պատգամավորներին և կլսի նրանց հարցադրումները։ Պատգամավորներին շենքից իսկապես ներս են հրավիրել, սակայն ռեկտորի պաշտոնակատար Հովանես Հովանեսյանին հանդիպել նրանց չի հաջողվել։ Նրա խոսնակը պարզվեց պատգամավորներին հրավիրել են ներս է հրավիրել հայտնելու, որ ռեկտորը հանդիպման է և միայն վաղը կարող է նրանց ընդունել։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ ռեկտորի պաշտոնակատարը ներսում է, փակվել է իր սենյակում և դուրս չի գալիս։ Ընդդիմությունը սա դիտարկեց որպես Արցախի հարցում Նիկոլ Փաշինյանի դիրքորոշման հետան համաձայնություն, նշելով, որ փաստորեն ռեկտորը չի ցանկանում դուրս գալ ու հայտարարել, որ կիսում է Արցախի հարցում իշխանությունների քաղաքականության պատասխանատվությունը։ Orăț, Turcii! Orăț, Turcii! Rustele mi-a dat parțăș! Orăț, Nicol! Orăț, Nicol! Gănați în care! Կարևոր հայտարարություն, ժողովուրդ, ոստիկանների հետ կոնֆլիկտի չեք բռնվում, մենք ստեղ ենք մի նպատակով, որպեսզի մեր պատգամավորները հանդիպեն նախարարների հետ, հասկանան իրենց դիրքորոշումը մեր հրապարակած սկզբունքների համար։ Հարգելի ալեքսանդրի, ի՞նչ ուշադիր եք, Ուրեմն, արձանագրում է, որ այս շենքում գտնվող նախարարությունների ղեկավարները որևէ բացատրություն չունեն այն փաստաթղթի հետ կապված, որը մենք ներկայացրել ենք ժողովրդի կողմից։ Սա մեկ։ Երկրորդը, վախենում, խուսափում և փախտում են պատգամավորների հետ հանդիպումից։ Սա երկուս։ Երրորդ, իրենք իրենց աշխատանքային օրը սկսում ու ավարտում են այսպես ոստիկանական շտերի հետևից։ Մենք ձեզ վստահեցնում ենք, որ ոստիկանությունը ձեր իշխանությունը երկար չի կարող պահել։ Առանց Նիկոլ Փաշինյան։
Ասուրի ինչ է Նախորդային կառավարության 3-րդ մասնաշենքի մոտ դիմադրություն շարժման անհնազանդության ակցիայի բերման ենթարկված մասնակիցներից 8-ը ձերբակալվել են։ Նրանց թվում են Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին Տիգրան Խաչատրյանը, ինչպես նաև 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի փոքր որդին Հայկ Սարգսյանը։ Ըստ քննչական կոմիտեի հավաքի կազմակերպիչները չեն ենթարկվել ոստիկանների պահանջին, փորձել են ճեղքել ոստիկանական պատն ու մտնել կառավարության շենք։ Ակցիայի ընթացքում բերմաներ ենթարկվել 111 քաղաքացի, բոլորի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվել։ Դեպքի առնչությամբ հարուցվել է քրեական գործ զանգվածային անկարգությունների հատկանիշներով։ Հիշեցնեմ, որ ազգային ժողովի ինդիմադիր պատգամավորները ցանկանում էին հանդիպել 3-րդ մասնաշենքում գտնվող գերատեսչությունների ղեկավարների հետ պարզելու Արցախի հետագա կարգավիճակի հարցով նրանց դիրքորոշումները։ Պատգամավորներին ոստիկանները թույլ չէին տվել մտնել շենք, ուժեղ հրմշտոց էր սկսվել։ Ոստիկաններն անհամաչափ ուժի կիրառման բազմաթիվ ցուցարարների բերման էին ենթարկել։ Մի քանի քաղաքացի տեղափոխվել էր հիվանդանոց, իրավապահները բիրտուժ էին գործադրել նաև պատգամավորների անչափահասների նկատմամբ։ Մայիսի 39-ին ընդդիմության ակցիայի ժամանակ մասնակիցներին բերման ենթարկելից ոստիկանները կիրառել են ակնհայտ անհամաչափ ֆիզիկական ուժ, հայտարարել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Հայտարարությունում նաև ասվում է, որ որոշ դեպքերում ոստիկանները կոպիտ ֆիզիկական ուժ են կիրառել նույնիսկ այն ժամանակ, երբ բերման ենթարկվողն արդեն ոստիկանների ձեռքում է եղել։ Նշվում է նաև, որ նախորդ օրերի համեմատ 3 ավելի շատ են եղել այն դեպքերը, երբ բերման ենթարկվողները ստացել են մարմնական տարբեր վնասվածքներ, կապտուկներից մինչև կոտրվածքներ։ Ոստիկանության բաժիններ տեղափոխված քաղաքացիները պաշտպանի գրասենյակին տեղեկություններ են հաղորդել ոստիկանության բաժիններում իրենց գլխին հարվածներ ստանալու մասին։ Պաշտպանի գրասենյակն արձանագրել է ոստիկանության ծառայողներին հավաքի մասնակիցների կողմից հասցված մարմնական վնասվածքների դեպքեր։ Գրասենյակը ընդթույլատրելի է անվանել ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ ֆիզիկական ուժի գործադրումը։ ՄԻՊ գրասենյակը նաև արձանագրել է, որ կառավարության 3-րդ մասնաշենքի նախամուտքում քաղաքացիներին ձեռնաշղթաներ հագցրած պարկեցրել են հատակին։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի հաղորդման հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում քրեական գործ է հարուցվել ոստիկանների գործողությունների առնչությամբ։ Խոսքը օրեր առաջ ակցիաներից մեկի ժամանակ տեղի ունեցած դեպքի մասին էր, երբ մոտ 10 կարմիր բերետավոր փորձում էին բերման ենթարկել պատգամավորին բռնություն գործադրելով։ Նրանք քաշքշելով Մինասյանին նստեցրել էին ոստիկանական մի մեքենա, ապա հանել այնտեղից տեղափոխել մեկ այլ մեքենա, որտեղից պատգամավորին բերանքսի վայր դուրս էին գցել։ Արծվիկ Մինասյանը ահազանգել էր, որ ոստիկանական գործողությունների հետևանքով մարմնական թեթև վնասվածքներ է ստացել։ Դեպքի առնչությամբ քրեական գործը հարուցվել է բռնության գործադրմամբ պաշտոնեական լիազորություններն անցնելու հատկանիշներով։ Եվ թեև դեպքը արձանագրվել է տեսանյութերով, սակայն մինչև հիմա որևէ ոստիկան այս գործով ներգրավված չէ որպես մեղադրյալ։ Ոստիկանները մայիսին 2.5 միլիարդ դրամի պարգևավճար են ստացել տեղեկությունը ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտնել է փոխոստիկանապետ Վարդան Մովսիսյանը, պնդելով, որ դրանում արտառոց ոչինչ չկա, ոստիկանների պարգևատրումն էլ կապ չունի ցույցերի հետ։ Փոխոստիկանապետը հայտնել է, որ մոտ 50 ակցիաների ժամանակ ոստիկանական գործողություններին առնչվող դեպքերով ծառայողական քննություն է ընթանում, 10 քրեական գործ կհարուցված։ Վարդան Մովսիսյանը չի համաձայնել, թե ցույցերի ժամանակ ոստիկանները բիրտուժ են կիրառել քաղաքացիների նկատմամբ։
pet birt ușa gidec sense. Te Germania e întârcum, e te gânume aspes asa svorstican în ce e întârcvelu, menk kirarum menk în duke camarum birt uș. Բայց տեղում, երբ որ կողմնորոշում են ոստիկանության աշխատողները, իրանք բերման ենթարկվում են։ Այստեղ անչափահասների նկատմամբ են։ Իսկ ներողություն իհարկե, անչափահասը ինչ գործ ունի այդտեղ։ Անչափահասները նաև 10 թվականին են եղել հողերում։ Դե ոչ մի լուրջ բան չի եղել, մենք հետաքրքրվել ենք, անձամբ ես եմ հետաքրքրվել, առաջի համալսարանական կլինիկական հիվանդանոցում, ցույց են տվել զուտ առաջի օգնություն, կարող թեթև չեմ մանում կերծվածքներ էլ, եղել են թե չեն եղել, չեմ կարող հստակ ասել, բայց ոչ մի կոտրված, ոչ մի բան. 6 ոստիկանը տեղափոխվել հիվանդանոց, 5 քաղաքացի և ոստիկաններից մեկի մոտա կողերի կոտրված։ Ոստիկանության կողմից հրահանգ եղել է ուշ կիրառել անիմալի պատգամավորների նկատմամբ երեկականապես։ Ոչ, ոչ մի նման, ոչ մի նման հանձնարարական, ոչ մեկի նկատմամբ բիրտ ուշ կիրառելու չի կարող լինել, դա լինում է ըստ իրադարձության հետ կապված, եթե գնում է հասարակական կարգի կոպիտ խանգարում, հասարակական կարգի խախտում, ոստիկանները նոր այդ ժամանակ համաչափ ուժեն։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն այսօր լրագրողների հետ զրույցում հրաժարվել է ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բացատրել է, որ բանակցային գործընթացների ժամանակ նման հայտարարություններ անել չի կարելի։ Սիմոնյանը նաև գնահատական է տվել դիմադրություն շարժման արդեն 1 ամիս շարունակվող փողոցային պայքարին։ Ազգային ժողովի նախագահի կարծիքով շարժումը մարում է, ինչը լավ են հասկանում նաև շարժման առաջնորդները։ Սիմոնյանը նշել է նաև, որ պատրաստվում է դիմել ազգային ժողովի խորհրդին բացակայությունների թույլատրելի շեմն անցած ընդդիմադիր պատգամավորներին մանդատից զրկելու հարցով։ Հիմա մենք ուզում ենք ձեզ հարցնել, որպես ազգային ժողովի նախագահ, համաձայն եք, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ես նման հայտարարություններ անելու իրավունք չունեմ, որովհետև բանակցային պրոցեսը հիմա և բանակցային պրոցեսի ժամանակ նման հայտարարություն անել նշանակում է ինչ-որ փաստի առաջ կանգնեցնել թե բանակցողին, թե ընդհանուր այդ գործընթացը, և նման հայտարարություն անել ազգային ժողովի նախագահի մակարդակով անել անընդունելի։ Ինչ վերաբերում է ձեր ասած, որ ընդդիմությունը գնացել էր, ես կարող եմ ասել, որ ընդդիմությունը նման հարցադրում անելու բազմաթիվ հնարավորություններ ունի առանց շոուներ կազմակերպելու այս դահլիճում, կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, հնարավորություն ունի գրավոր դիմելու, որը որ պատգամավորների լիազորությունների մեջ է մտնում, և նմանատիպ գործողություններով նրանք փորձում են ուղղակի գործընթացի իմիտացիա ստեղծել։ Իրենք դուրս են եկել փողոց փողոցային պայքարի, որտեղ հերաշտան իշխանությունից, իմ ասում եք դան ազգային ժողով, որտեղ հարց կան, որ ինչ լինի։ Բայց ինչի մանդատները վարչեն դնում, որ դուրս են եկել փողոց։ Ժողովուրդն ասում է տվել ադամես 21% ընտրության մասնակցած մեզ տվել։ Բայց ինչի չեն գալիս գործի։ Ժողովուրդը իրանց տվել է, որ իրանք փողոցում մնան։ Հիմա ժողովուրդը ասում են այդ մանդատը օգտագործել։ Իրանք ասում են իրենք իրենց թույլ են տալիս ասել, որ վարչապետը և այսօրվա իշխանությունը լեգիտիմությունը կորցրել են, բայց ակնհայտ է, որ այդ լեգիտիմության խնդիր այսօր հենց իրենք ունեն, որովհետև հենց այդ նույն ժողովուրդը, նույն 21%-ը այսօր դրա նույնիսկ 2%-ը իրենց չի աջակցում, փողոց դուրս չի գալիս, սա վերածվել է մարդկանց ներվայնացնելու, խցանումներ ստեղծելու ինչ-որ մանիայի, և իրենք գտնվում են ակնհայտ է, դա բոլորը գիտեն, իրենք գտնվում են շատ ծանր կացության մեջ, որովհետև կներեք այս արտահայտությանս համար, ժողովրդական քաղաքային արտահայտությանս համար, իրենք մնացել են իրենց պրիոմի տակ։ Ընդդիմությանը մանդատներ ձերկելու հետ կապված դուք ասել եք, որ հնարավոր է քննարկվի այդ հարցը, որոշում ունեք։ Ես տրամադրված եմ այդ հարցով դիմել բանի խորհրդին, ազգային ժողովի խորհրդին, ընդհանուր առմամբ որոշում չկա, ես ուզում եմ ֆիքսենք, որ որոշում չկա, ես խոսում եմ իմ տրամադրվածության մասին, և կարծում եմ, որ չի կարելի երբ ուզենալ գալ նիստի, երբ ուզենալ չգալ, առավել եւս որ կոնկրետ նշված պատգամավորները, որը մամուլում տեղեր գտել, արդեն վաղուց անցել են թույլատրելի սահման։
Մեկնաբանելով Վալեն Սիմոնյանի հայտարարությունները, Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը մեծ զրույցում ասել է, որ իրենք այժմ փողոցային պայքար են մղում իշխանության հեռացման նպատակով, իսկ խորհրդարան կվերադառնան միայն իրենց օրակարգով. Պայքարի հետագա մարտավարությունը նրա խոսքով պարզ կլինի հունիսի 3-ին ընդդիմության նախաձեռնությամբ հրավիրված ազգային ժողովի արտահերթ նիստից հետո։ Շարժման թուլանալու մասին իշխանության ներկայացուցիչների պնդումները, Սեյրան Օհանյանի խոսքով, հերքում են ոստիկանական օրեցօր ավելի բռնի դարձող գործողությունները, որոնք նա համարում է իշխանության վախերի դրսևորում։ Մենք մանդատից կարճած չենք։ Այդ անձեռնմխելիության խնդիրը մեզանից որևիցե մեկը չունի։ Ես անձամբ չունեմ անձեռնմխելիության որևիցե մի խնդիր, իրենք ունեն այդ խնդիրները, որ շրջապատված ոստիկանական ուժերով, տարբեր այսպես ախրանաներով, չգիտեմ ինչ կալունաներով են շարժում Հայաստանի Հանրապետությունում, ես ինչպես եղել եմ նախկինում, այնպես էլ հիմա ազատ շարժվում եմ եւ այդ անձեռնմխելիության խնդիրը չունեմ։ Մենք եթե լինենք ազգային ժողովում կլինենք մեր օրակարգով։ Եթե մենք դրսում ենք, ապա դուրսը մեր օրակարգն է։ Մեր համար ամսի 3-ը, հունիսի 3-ը, որտեղ որ նշված են այն կարմիր գծերը, որոնք որ անհրաժեշտություն են Հայաստանի եւ Արցախի եւ ինքնորոշումը եւ անվտանգությունն ապահովելու համար, եթե իրենք դրան կողմեն, թող միանան, եթե դեմ են, թող գան եւ քննարկումներով հիմնավորեն իրենց տեսակետները, բայց իրենք չունեն այդ կարմիր գծերը, իրենք չունեն այդ համարձակությունը, որ ասեն, որ իրենք պայքարելու են Արցախի ինքնորոշման գաղափարի համար, իրենք ամեն ինչ անելու են, որ Արցախը, ասենք, Ադրբեջանի կազմում չլինի։ Խորհրդարանում մենք նախաձեռնել ենք արտահերթ նիստ, որը, որ ինչպես նշեց մեր գործընկերը Իշխան Սաղաթելյանը, ջրբաժան է լինելու եւ մենք տեսնելու ենք, ովքեր են մտածում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության ապագայի մասին, եւ եթե այդ քննարկումները չլինի, մենք դեռ ժամանակ կունենանք, թե այդ ամենը մենք ինչպես ենք շարունակելու, ասենք, նույն մեր համակիրների մոտ փողոցում վերադարձ ազգային ժողով այդպիսի հասկացություն չկա։ Մենք մեր գործիքակազմերը միշտ օգտագործել ենք ազգային ժողովում թե դրսում, այսօր էլ օգտագործում ենք, եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ մեր համակիրները մեզ մանդատ տվել են պայքարելու եւ այս իշխանություններին հեռացնելու։ Այս իշխանությունները չունեն մանդատ միայնակ առանց ազգային ժողովի, առանց խորհրդարանական վերահսկման իրականացնեն բանակցային ամբողջ այն ամբողջ գործընթացը, որը որ տանում է մեր երկիրը այսպես ինքնիշխանության արժե զրկման, Արցախի հայաթափման, եւ նրանք նաեւ այդ ամենը կատարում են այսպես առանց թաքցնելու։ Խնդրեմ արձագանքեք անդրադառնակ ոստիկանների վերջին օրերի գործողություններին, ինքներդ էլ գնահատեցիք դրանք բիրթ, անգամ մարդու իրավունքների պաշտպանն է արձանագրել, որ դրանք անհամաչափ ուժային։ Ուղղակի հետաքրքիր է, ինչով է պայմանավորված, որ ոստիկանները այսպես կտրուկ անցան, էլի այդ բիրթ ուժին, որովհետև նախորդ օրերին համենայն դեպս տեսանք, որ շատ ավելի կայուն վիճակ էր։ Սա Նիկոլի վախերի արդյունքն է, որտեղ իրենք վախենում են իրենց պաշտոնը կորցնելու, վախենում են պաշտոնը կորցնելուց հետո պատասխանատվության ենթարկվելու այն իրավիճակի, որ կա այսօր Հայաստանում եւ Արցախում, եւ երկրորդը, իհարկե, նրանք դրա համար խրախուսվում են, պարգեւավճարներ են ստանում։ Այս օրերին դիմադրության շարժման անդամները գնում են տարբեր պետական հիմնարկներ եւ այնտեղ բարձրաստիճան պաշտոնյանների հետ հանդիպումներ պահանջում այդ ներկայացրած նախագծի վերաբերյալ, որը հունիսի 3-ին ազգային ժողովում պետք է քննարկվի, եւ քար լռություն է, հա, բարձրաստիճան պաշտոնյանների կողմից։ Ինչ է կարծում, ինչ մտավախություններ ունեն, որ նրանք դուրս չեն գալիս պարզապես սովորական հանդիպման, սովորական զրույցի։ Մտավախությունները ես կարծում եմ, որ մեկն է, որ գտնվելով այս իշխանությունների, ավելի ճիշտ ոչ թե իշխանությունների, այլ մեկ անձի, Նիկոլի ազդեցության ներքո, նրանք մտածում են իրենց իշխանության, իրենց աթոռների, իրենց ապագայի մասին, այսինքն կզրկվեն այդ աթոռներից։
Իշխանությունը մի կողմից պնդում է, որ դիմադրություն շարժումը մարում է, մյուս կողմից գնալով կոշտացնում է ոստիկանության գործողությունները։ Ընդդիմությունն էլ դեռևս մտադիր չէ վերադառնալ խորհրդարան։ Ինչն է խանգարում ընդդիմությանը հասնել իշխանափոխության, քաղաքագետ Ստեփան Դանիելյանը մեզ հետ զրույցում մի քանի հանգամանք է նշել, այդ թվում ընդդիմության միասնական առաջնորդի բացակայությունը։ Այս հանգամանքը ըստ նրա էական գործոն է նաև դրսի գործընկերների համար։ Նախ մենք պետք է հասկանանք ընդդիմությունը ով է։ Ոտե մենք տեսնում ենք այդտեղ դաշնակցություն, մենք տեսնում ենք Ռոբերտ Քոչարյան թիմ, մենք տեսնում ենք Սերժ Սարգսյանի թիմ։ Այսինքն դրսի հայացքից, դրսի երկրները իրենք չեն հասկանում իրենց պարտնյորը ով է Հայաստանում որպես ընդդիմություն, եթե իշխանության իշխանապողություն լինի, ով է գալու։ Եվ երկրորդը, որն են այդ ընդդիմության դիրքորոշումը իրենց հետաքրքրող հարցերում, եւ արևմուտքին է հետաքրքրում իր խնդիրների առումով, եւ Ռուսաստանին է հետաքրքրում, եւ արդեն Իրանի դերին է մեծանում, Իրանին է հետաքրքրում։ Այսինքն Ա ընդդիմություն ասած ով է, կոնկրետ ով է հավակնում գա իշխանության, եւ որն է լինելու իր քաղաքականությունը, իրենց համար դա պարտնյոր է, թե պարտնյոր չի։ Մենք տեսնում ենք, որ այն լղոզված քաղաքականությունը, որը վարում է իշխանությունը, այն լղոզված քաղաքականությունը, նույնիսկ կառուցվածքային առումով վարում է ընդդիմությունը։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում մեկնարկել են 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի տարեկան հաշվետվության նախնական քննարկումները։ Այսօր բյուջեի կատարողականը քննարկվել է պաշտպանության և անվտանգության, ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում, որին մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հատկանշական է, որ ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի նիստի առաջին 30 րոպեներին, երբ ելույթ էր ունենում Նիկոլ Փաշինյանը, լրագրողներին թույլ չեն տվել մտնել դահլիճ և լուսաբանել քննարկումը։ Աշխատակազմը որոշումը որևէ կերպ չի հիմնավորել։ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում նշել է, որ իրենց իշխանության օրոք բարձրացել են միջին աշխատավարձերը, ավելացել գրանցված աշխատատեղերը։ Նրա խոսքով վերջնականապես լուծվել է ավելացված արժեքի հարկի վերադարձի գծով պետության պարտքի հարցը, իսկ 2021 թվականին հարկեր հնա հարաբերակցության գծով պատմական ռեկորդ է սահմանվել, այն կազմել է 22.7%։ Փաշինյանը խոսել է նաև Արցախին տրամադրված աջակցության մասին։ Նրա խոսքով 2021 թվականին Արցախի բնակչության բոլոր տեսակի կոմունալ վճարումները յուրաքանչյուրի համար որոշակի ծավալով, ինչպես նաև պետական ամբողջ համակարգի աշխատավարձերը վճարվել են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ 2021 թվականին Արցախի բյուջեն եկամտային մասը եղել է 174 միլիարդ դրամ, որից 128 միլիարդ դրամը Հայաստանի Հանրապետության վճարած գումարն է։ Այսինքն, ետ պատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել, եւ Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության աջակցությունը 2021 թվականին Արցախին աճել է 122% կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48% կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այս ծրագրերը Արցախում շարունակվում են, և ուզում եմ ընդգծել, որ 2022 թվականին նախատեսված է 144 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետությունից վճարում ենք Արցախին, այդ նշանակումա, որ էլի շարունակում ենք ամբողջ պետական հատվածի աշխատավարձը վճարել, և գումարած 20 միլիարդ դրամ մենք հատկացնում ենք, հիշում եք, որ մենք խոստացանք, որ 50 միլիարդ դրամ կհատկացնենք բնակարանաշինությանը, որոնցից 20 միլիարդը մենք հատկացնում ենք 2022 թվականին։ Ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ այսօր հեռախոսազրույց է կայացել Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների միջև։ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը քննարկել են Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների եռակողմ պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Կրեմլի փոխանցմամբ Ալիևը Պուտինին տեղեկացրել է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ մայիսի 22-ին կայացած հանդիպման մանրամասները։
Հայկական Արբանյակը կօգտագործվի նաև սահմանազատման գործընթացում Սիվիլնետին տված իր հարցազրույցում, նշել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նա մասնավորապես ասել է՝ «Մեջբերում եմ»։ Արբանյակի կարողությունները միջինից բարձր են եւ դա մեզ հնարավորություն է տալու բազմաթիվ խնդիրներ լուծել գյուղատնտեսականից սկսած մինչև սահմանազատման գործընթացներ։ Սահմանազատման գործընթացում այն օգտագործվելու է, նաեւ այն որոշակի յուրահատկություններ ունի, որը քիչ այլ արբանյակներ ունեն։ Որ մենք ոչ միայն արբանյակ ենք ձեռք բերել, այլև Հայաստանում կայանի շինարարություն եւ կարողությունների ձեռքբերում, ասել է Գրիգորյանը ու հավելել, որ թիմը, որը պետք է զբաղվի տվյալների ստացման եւ մշակման գործով, Սատլանտիսի կողմից ուսուցում է անցել եւ կարողությունները ձեռ ուսուցում է անցնելու եւ կարողությունները ձեռք բերելու։ Գլոբալ հաշվով մենք ոչ միայն արբանյակ ենք ձեռք բերել, այլև կարողություններ, ենթակառուցվածքներ, ինչը մեծ խթան կլինի եւ գիտության զարգացման եւ բիզնեսի հետաքրքրության, ասել է Արմեն Գրիգորյանը։ Չնայած իշխանությունը վստահեցնում է, թե սահմանները կահավորված են, պարզվում է օրերս Սյունիքում հակառակորդի կրակոցից վիրավորվելուց 1 օր անց մահացած ժամկետային զինծառայողը դեպքի մասին ծառայությունը իրականացնում էր Վրանում։ Ընդ որում խոսքը ներքին հանդիային հատվածի մասին է, որտեղ ադրբեջանցիները վերջերս մի քանի 100 մետր առաջ էին եկել մոտենալով մեր դիրքերին։ Փաստորեն վրանները, որտեղ ծառայություն են իրականացնում մեր ժամկետայինները, հակառակորդի համար լիարժեք դիտարկելի են ուղիղ նշանառության տակ։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը մեզ հետ զրույցում ասել է, որ հայկական բանակը այսօր չի սպառազինվում եւ գլխավոր շտաբի պետ չունի ադրբեջանի պահանջով։ Սահմանային հարցակումներն էլ ըստ նրա ադրբեջանի կողմից ճնշման միջոց են բանակցային գործընթացում։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համար ինչ օրակարգ են Ռուսաստանն ու Եվրամիությունը Հայաստանին առաջարկում այս պահին, ում օրակարգով են ընթանում բանակցությունները եւ ինչ զարգացումներ են առաջիկայում սպասվում։ Որևէ ռազմական ուժերի վերափոխումներ, ռեֆորմներ տեղի չեն ունենում։ Եվ ըստ էության մենք նաև շտաբի պետ չունենք, եւ ես կարծում եմ դա Ադրբեջանի պահանջն է։ Այսինքն սա այն ձեռքերը վեր քաղաքականության շարունակությունն է, որ սկսվել է 2018 թվականին։ Ադրբեջանը պահանջում է, որ հայկական բանակը չռեֆորմացվի, այսինքն Ադրբեջանը թելադրում է Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականությունը եւ Հայաստանը ենթարկվում է։ Սակայն Հայաստանի գործող իշխանությունները փորձում են ցկցկել։ Ինչի համար? Ես կարծում եմ երկու պատճառ կա։ Առաջինը սպասում են, որպեսզի տեսնեն այս ուկրաինական դեպքերը ինչ զարգացում կունենան։ Դա երկրորդ կետն էր, որի մասին ուզում էի խոսեի, որովհետև եթե Ռուսաստանը Ուկրաինայի հարցով արևմուտքի որևէ պայմանավորվածությունների գնա, ես կարծում եմ, որ այդ պայմանավորվածությունները կլինեն ավելի լայն և կներառեն նաև ինչ-որ առումով Կովկասի խնդիրը և նաև խնդիրներ, որոնք այլ տարածաշրջաններում են, մասնավորապես մերձավոր արևելքում, Իրանի հետ կապված է դեպքերը և այլ։ Այսինքն արևմուտքը և Ռուսաստանը կփորձեն ժամանակավորապես ինչ-որ պայմանավորվածությունների գալ, և Հայաստանի իշխանությունները երևի թե սպասում են, որ այդ պայմանավորվածությունների ժամանակ նաև ստեղ ինչ-որ հանգուցալուծում լինի։ Հիմա ինչ հանգուցալուծում կարող է լինի։ Եթե մենք հետևում ենք դեպքերին, մենք տեսնում ենք, որ Արցախի հարցով արդեն Արևմուտքի և Ռուսաստանի միջև արդեն հակամարտություն կա։ Եվրոմիությունը փորձում է իր օրակարգը թելադրել Արցախի խնդրի հանգուցալուծմանը, Ռուսաստանը իր օրակարգը, օրակարգները իրարամերժ են։ Արևմուտքին ինչ է պետք, Արևմուտքին պետք է առաջինը, որպեսզի այս հարցը ինչ-որ ձևի լուծվի, քանի որ Հայաստանը թույլ կողմն է, Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ռուսական զորք այստեղ մնալու էլ որևէ պատճառ չունենա, լքի հարավային Կովկասը, և այդ շրջապատման քաղաքականությունը շարունակի Ռուսաստանը և Կովկասի միջոցով արդեն միջին Ասիա ներթափանցի։ Եվ երկրորդ խնդիրը դրանով լուծի, դա էներգակիտների հարցն է, որովհետև եթե դուք հետևեք առաջատար ամսագրերին, քաղաքագիտական և թերթերին, ապա այնտեղ հենց այդ ծրագրերը նախանշվում են, որ Ադրբեջանը փորձում է դրա վրա խաղալ, որ Ռուսաստանը ունի ազդեցություն արևմուտքի վրա էներգակիրների առումով, ոչ միայն էներգակիրների, պարզվեց նաև կարևոր
sunt amuterii armoi nu pe spore, bășpagas care vor ați de ținune, ai octagurții, ai schantide, e euromiuțină, ir cogma, zichelov, cam are mutcă, ai porții, te energa chirnerea adrbegeană, ca n-ai fetagai mici, n-ai să ai, tu las ne, tu să stane, ați de ținune. Asta are mutcă țara gri, arța cum hai, ce pet chemanam. Până când am văzut, hai să călăcim. E voște are mult că așche, acum dragă, el are mult că ne pata ca uvat, e ca că canțum ne tanum. Rusastana, ci și dacă ar că e pet că vor să harță mâna otun ca uvat, vor pisi him cu nena, e zorchere, aște pahelu. E viete duchete vechte, nici în hosum, Euromiuțan, ghecavarnere, taestani, evadarbegeani, patashana, tunere, evadjam, nechinci, haita arțunere, haita arțunere, anum rusastanit, te cuzen carci, haita arțunere, haita vechi, de harte, nameni și parțe. Apoi, în dehte, sunt mecura carca, rusastani, ura carca, ceana parnerne, poate vara certin, iren, pentru că parsistos dursga, uite, evident, Europa este dursen vom, în carte, în Castan, Cina, Stan, e vaina, ara certin cu ce în Castan, aici ceana pari micioțo, caruana are turani. Are mutkin, pentru că hakara, este ceana pară, ce bațvi, în ara vor, nes, aveleșat, hantirnere, ara ceana, e rusastan, ceana parnere, harsne, de nu, nu noiembrie, ni, haita, ruțuna, vor ira gorțvi, sa ca în goș mihosc, ce în hosum, etaștu țam, paim în agrima sin, vor orienta drume, vor haistan, ceana celui, adrpegeani, ambochcea ca în suna. Așa că da, ire în camena, cam haita, rumen, vor ete în manharsne, da, pe că el ne heta gaiu. E haistani ișcan sunere, ima ais cenșman taken, e amenamis cenșuma, galise are mutkit, e naev are mutkit, șadluș hostum de renta. E nevdrumnerii, e finanțacan, granterii, e naiv, nu tăbere în asumi ce 10 miliard dolari, e vaile în evaile, ai espai care gănalo avele sure dar nu. Ադրբեջանի իշխանությունները Բաքվում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների և ռազմական կցորդների համար հերթական զբոսաշրջային այցն են կազմակերպել Արցախից զավթած տարածքներ։ Այս անգամ նրանց տարել են քարվաճար, ցույց տվել ադրբեջանական մամուլի ներկայացմամբ, մեջբերում եմ հայերի գործած ավերածությունները և նրանց են ներկայացրել իրենց շինարարական ծրագրերը։ Բաքվի քարոշչա մեքենան նոր եզրույթները շրջանառության մեջ դրել, դիվանագետներին ու զինվորականներին տարել են այսպես կոչված ողբերգության թունել, որտեղ ըստ նրանց հայ զինվորականները իբրև թե կոտորել են փախչող բնակիչներին։ Թուրքիայի արտգործնախարարությունը բողոքի նոտաներ է հանձնել Անկարայում Գերմանիայի և Ֆրանսիայի դեսպաններին կապված այդ երկրներում Թուրքիայում ահաբեկչական համարվող Քրդստանի աշխատավորական կուսակցության կողմնակիցների ցույցերի հետ։ Արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն պարզաբանել է, որ խոսքը հանրահավաքների մասին է, որոնց ժամանակ ցուցադրվում են ահաբեկիչների խորհրդանշաններն ու դրոշները։ Գերմանիայի և Ֆրանսիայի դեսպանները հրավիրվել են նախարարություն և մենք նրանց խիստ զգուշացրել ենք, ասել են ամ։ Չավուշօղլուն խոսել է նաև ռուս-ուկրաինական հակամարտության հանգուցալուծման ուղված Թուրքիայի միջնորդական ջանքերի մասին։ Զելենսկին դարձյալ Պուտինի հետ հանդիպման ցանկություն է հայտնել և շեշտել, որ ոչ մի դեպքում չի զիջելու ոչ Դոնբասը, ոչ Խրիմը։ Իսկ մինչև այդ Ուկրաինայի Խերսոնի և Զապորոժիայի մարզերը դեֆակտո Ռուսաստանի մաս են դարձել։ Խերսոնը շատ շուտով կդառնա Ռուսաստանի Դաշնության լիիրավ սուբյեկտ, հայտարարել է նահանգի ռազմաքաղաքական վարչակազմի ղեկավար Վալերի Ստրեմոուսովը։ Ըստ նրա, հանրաքվեի դեպքում Խերսոնի նահանգի բնակչության 60-ից 70%-ը կողմ կարտահայտվի Ռուսաստանի մաս կազմելուն։ Խերսոնի և Զապորոժիայի մարզերն արդեն օգտվում են ռուսական բջջային կապից ու ինտերնետից։ Շուտով այս շրջանի հեռախոսային կոդը նույնպես ռուսաստանյան կդառնա։ Եվրամիությունը հաստատել է հակառուսական պատժամիջոցների 6-րդ փաթեթը, որը ենթադրում է ռուսական նավթի արտահանման հանդեպ մասնակի բռնարկելք։ Արկելքը տարածվում է միայն բեռնանավերով արտահանվող նավթի վրա։ Այս ճանապարհով Ռուսաստանը վաճառում է իր նավթի 2/3-ը։ Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դեկրոն համոզված է, որ այս փաթեթից հետո Եվրոպան պետք է դադար վերցնի, քանի որ այդ փաթեթը ծանր քննարկումների արդյունք է, մինչդեռ ռուսական գազի հարցը շատ ավելի բարդ լուծելի է։ Բլումբերգը պնդում է, որ մինչև Եվրոպան համաձայնեցնում էր փաթեթը, ռուսական նավթի արտահանումը
Ընթրիչկաձև աճել է։ Մայիսի 21-ից 27-ը ռուսական բեռնահամալիրներից դուրս է եկել 34 լցան նավ, 25 միլիոն բարել նավթով։ Արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանի ռազմածովային ուժերը պատրաստ են ապահովել ուկրաինական ցորենով բեռնված նավերի անարգել անցումը, պայմանով, որ Կիևն ականաձերծի նավահանգիստները։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել ուկրաինացի պաշտոնակից Վլադիմիր Զելենսկիի հետ և խոստացել շարունակել միջնորդական ջանքերը, մինչև այդ նա Վլադիմիր Պուտինին էր ասել, թե պատրաստ է Ստամբուլում Ռուսաստանի և Ուկրաինայի ներկայացուցիչների միջև ևս մեկ հանդիպում կազմակերպել։ Էրդողան Զելենսկի զրույցից մանրամասները փոխանցել նաև Թուրքիայի արտգործնախարարը։ Նրա խոսքով Զելենսկին ասել է, որ ցանկանում է հանդիպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբների հանձնաժողովի նախագահ Մարկ Միլին ռուս-ուկրաինական հակամարտությունը բանակցություններով հանգուցալուծելը տրամաբանական է համարում։ Իդեպ, Ամերիկան պատրաստ է համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր փոխանցել Ուկրաինային, բայց առանց հեռահար հրթիռների։ Մինչև այդ նախագահ Բայդենն էր բացառել այնպիսի հրթիռների տրամադրումը, որոնք կարող են հասնել Ռուսաստան։ Հետաքրքիր է, որ Զելենսկիի աշխատակազմի ղեկավար և խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը բառացի հայտարարել է, որ եթե Ամերիկան չտա այդ համակարգերը, Ուկրաինան կբարձրացնի օրինակելի ցուցադրական հիստերիա։ Հուլիսի 1-ից ուժի մեջ կմտնի կանխիկ գործարքները սահմանափակող օրենքը։ Ըստ այդ օրենքի 500 000 դրամը գերազանցող գումարի վճարումները Հայաստանում իրականացվելու են անկանխիկ եղանակով։ 2023-ից այս օրենքը էլ ավելի խիստ սահմանափակումներով կմտնի ուժի մեջ և 500 000 դրամի շեմը կնվազեցվի մինչև 300 000 դրամի։ Այսօր ազգային ժողովում 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի նախնական քննարկման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ նոր օրենքը կմեծացնի փողի շրջանառության թափանցիկությունը և կնպաստի հարկերի ավելի ճշտ գրիթ հավաքագրմանը։ Նրա խոսքով օրենքի ուժի մեջ մտնելուց հետո հնարավոր չի լինի կանխիկ գումարով բնակարան կամ ավտոմեքենա գնել։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանը կարծում է, որ տնտեսական միջավայրը այս օրենքի համար դեռ անպատրաստ է, հատկապես խնդիրների առջև է կանգնելու փոքր և միջին բիզնեսը։ Հուլիսի 1-ից շրջանառության մեջ կմտնի կանխիկի սահմանափակման օրենքի նախագիծը, որը շատ կարևոր է ցանկացած երկրի համար, քանի որ դա թույլ կտա կրճատել ստվերային տնտեսությունը, ոչ կանխիկ գործարքների թիվը կավելանա և այլն։ Սակայն այդ որոշմանը գալու համար մենք պետք է որոշակի աշխատանք կատարենք, այսպես ասած նային աշխատանք անենք։ Մեր բիզնեսը, մեր բանկային համակարգը մինչև այժմ չեն պատրաստվել այդ փոփոխությանը, քանի որ ոչ կանխիկ գործառնությունների հետևանքով անհրաժեշտ է որոշակի ենթակառուցվածքներ։ Նոր սերնդի ՀԴՄ-ները, որոնք հնարավորություն ունեն ոչ կանխիկ գործակներ կատարել, դրանք պետք է ունենան համապատասխան չիպեր, այդ չիպեր այս պայդրությամբ տեղադրված չեն և այդ մասով խնդիրներ կան։ Բացի այդ, բանկը, եթե փոստ տերմինալ է առաջարկում, դա 50-ից մինչև 70 000 դրամ կարող է գումար արժանանալ բիզնեսի համար, սա էլ է խնդիր։ Մյուս խնդիրը կարող է նրան, որ բանկերը իրենց թելադրող դիրքից պահանջում են բարձր միջնորդավճարներ։ Օրինակ փոքր խանութի համար կամ փոքր բիզնեսի համար կարող են 3% պահանջել միջնորդավճար, երբ որ բիզնեսը խոշոր է 1%։ Այստեղ կառավարությունը և կենտրոնական բանկը պետք է վերահսկեն այդ միջնորդավճարի չափը, քանի որ կարող են բանկերը թելադրել իրենց ուզած միջնորդավճարները, իսկ փոքր միջի բիզնեսը պարտադրված են դնելու նրանց խաղի կանոններով խաղալ։ Սա մեր բիզնեսի համար լրացուցիչ ծախս է առաջացնելու, այսինքն բավականին մեծ աշխատանք պետք է արվեր, բայց այս պահին այդ աշխատանքը չի արվել։ Եվ բիզնեսը մենակ է դուրս եկել այս որոշման առջև։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա մենք ըստ էության փորձելու ենք ընթացքում լուծել խնդիրները, այսինքն մենք որևէ նախապատրաստական աշխատանք չենք արել և հիմա փորձելու բիզնեսը ի հաշիվ իր ծախսերի, ի հաշիվ իր դժվարությունների մարդկանց պահանջել գնալ բանկ, կամ եթե կարողանա իր մոտ տեղադրել հելսել ապարատ կամ նմանատիպ ծառայություններ, ստանա այդ վճարումները։ Այս պահին պետք է արձանագրենք, որ մեր բիզնեսների շատերը չունեն ոչ կանխիկ վճարման հնարավորություն։
Եվ թողարկման այս հատվածում մի քանի կարճ լուր։ Վերաքննիչ քրեական դատարանի որոշմամբ Ավետիք Չալաբյանը կմնա կալանքի տակ։ Հասարակական քաղաքական գործչին կալանքից ազատելու միջնորդությունը ներկայացրել էին նրա փաստաբանները։ Ըստ փաստաբանների, իրենց վստահորդին մեղադրանք է առաջադրվել առանց ապացույցների և քրեադատաբարական ընթացակարգերի կոպտագույն խախտումներով։ Նրանց կարծիքով Չալաբյանը ենթարկվում է քաղաքական հետապնդման։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ջրային կոմիտեի նախագահ Վահագն Գևորգյանին կաշառելու փորձի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է կաշառք տվող անձը կալանավորվել։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնում են, որ նա մի քանի անգամ դիմել է Գևորգյանին նրա օգնականի տեղակալի կամ գլխավոր քարտուղարի պաշտոններում նշանակվելու համար, սակայն մերժում ստանալուց հետո փակ թղթապանակով $10,000 կաշարք է տվել կոմիտեի նախագահին։ Պարզելով, որ թղթապանակում փող է, Գևորգյանը դիմել է ազգային անվտանգության ծառայություն։ Երևան Բաթում Երևան երթուղով ամառային ուղևորափոխադրումները Հարավկովկասյան երթուղի ընկերությունը կսկսի հունիսի 14-ից։ Ամառային ուղևորափոխադրումների սեզոնը կտևի մինչև սեպտեմբերի 30-ը։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ ուղևորափոխադրումներ կիրականացվեն շաբաթական 2 անգամ՝ Երևանից 3-7 և ուրբաթ օրերին, իսկ Բաթումից 4-7 և շաբաթ օրերին։ Շաբաթվա մյուս օրերին ուղևորափոխադրումներ կիրականացվի Երևան-Թբիլիսի Երևան երթուղով։ Մետրոպոլիտենի մուտքը հունիսի 1-ին բոլոր երեխաների համար անվճար կլինի։ Մանուկների օրվան ընթառաջ Երևանի մետրոպոլիտենը անակնկալներ է պատրաստել երեխաների համար։ Ժամը 11-ին Բարեկամություն կայարանից հեքիաթային գնացքը կուղևորվի Հանրապետության հրապարակ։ Այս թողարկման գլխավոր նորություններն այսքանն էին, կհանդիպենք։